Ողջույն բոլորին, ձեզ հետ նորից ես եմ Շուշանը եւ Մարիամը։ Այսօր 1 ամիս դադարից հետո ես էլի վիդեո եմ տեղադրում, քանի որ 1 ամիս վիդեո չեմ տեղադրել, բայց արդեն էլի կլինի իմ սովորական գրաֆիկը, սովորական գրաֆիկով վիդեոները։ Այսօր ես ու Մարիամը կանենք մի շատ հետաքրքիր եւ շատ վտանգավոր չենք մեր համար։ Կանենք spicy noodles challenge։ Կարծում եմ լսած կլինեք նրանց մասին։ Հայկական YouTube-ում ես դեռ չեմ տեսել այդպիսի challenge, բայց ուրիշ եվրոպացի բլոգերների մոտ շատ եմ տեսել։ Մեր առաջինն է պարզապես։ Այո, մեր առաջինն է։ Եվ մենք կսարքենք, մենք ունենք մեր ինչ-որ spicy ramen noodle-ները։ Այո, որոնք հիմա երբելու գործընթացը դուք կտեսնեք եւ հետո մենք ուտենք, ասեմ, որ այդ շատ կծույ է, ահավոր կծույ, ես չգիտեմ, ոչ գիտեմ, ես էլ չգիտեմ, ոնց է, չեմ պատկերացնում ինչքան կծույ է, բայց պետք է նա փորձելու հասկանալ։ Դե ինչ գնացինք երբելու եւ հետո փորձենք։ Այդ կծու սպագետիներն է, ուրեմն ռամեն է։ Իրանք ահավոր ձևի կծուն է, որ մենք պետք է այս երբեն կուտենք։ Մենք ջերմուկ ենք վերցրել, բայց լուրջ դու սկզբից մի քիչ վերցրու, որ ես վախենում եմ քո համար։ Ոչինչ, ես կդիմում եմ։ Я боюсь. Գետ։ Չի համաձայն վեցի։ Գետ։ Օստվո օհովոր հոտա, ցեն տոնա հոտա։ 3 գույյու 4 4 Տավրում։ Ой, мамочка. О, лезь. На баранин пацан. Очкес сосиска. Я бля кайли хотел. Чучи кайли. Ой, синьш кацуя. Ես քան գծու չէի պատկերացնում։ Ես արդեն։ Լավ, սա չալենջա, արի։ Ես տոնա կողով։ Շատ գծիա։ Ատում ես։ Բայց չալենջա, պետք է հիմա մեկս հաղթի, թե չէ։ Ես լրիվ չեմ կարող ուտեմ նոցը։
հաղթի դու զապքը։ Աշխատում եմ լեզվի չկպցնեմ։ Լեզվո վահավորա, լեզվոս միջով մա վորվումա։ Դու լուտ ես այդ։ Ոայ մամա ջոնս ինչով։ Հաճապում համովա։ Համովա չեք։ Ես կծուպաներ սիրում եմ։ Համա շատ լավն է։ Չէ։ Ակի հետո որ կծուն ա գալիս չես գում արդեն։ Որ կծու էլ չիչո գիտեմ ինի։ Հոհոհոհ։ Մի շարակի։ Որվում են շատ դժվար է։ Չփորձեք, ես չեմ ընդ։ Լոք շատ գծի է։ Դանա։ Օխ։ Անեմ։ Պանիրկեր օգնում է։ Ոչ շուտով դես որվում են։ Ուքանը քշուտեն։ Գոնբրոգ։ Ես չեմ կարա։ Ես հավատությունը ինչ ֆունկտներն են ուտի բարվում հիմա։ Պասի։ Մաշկուտը չի։ Սկսում բորտում ես համը շատ լավն է, շատ համով է։ Հետո որ այդ կծությունը գալիս է, օհ, ուրա չեմ կարող հետ կորոգել։ Ահա որ կծույ արա։ Ես դիմանում եմ։ Չեմ կարող։ Հանձնվում եմ։ Այսքան ուտում եմ ու այս վերջինն է, որտեղ Մարիամն է հանձնվեց, ես էլ եմ հանձնվում։ Դու հաղթում ես։ Ասենք դու ինձ շատ ես գրել։ Ամեն ինչ ուտում եմ, գնաց։ Մեկ, երկու։ Հետ չի եղել գտում, եղամ։ Սկզբի հինքով այդ գանը, ահա որ համովա, մի քիչ, որ քիչ հատտրությունը գալիս, ու իրա համնա գալիս, շատ համովա, հետո արդեն կշունա։ Մանա կծու բանը որն է։ Չենք։ Ես սոուսներից։ Դե ինչ այսքանով ամփոփենք մեր վիդեոն։ Հուսով եմ համար հետաքրքիր եղավ, չնայած որ ամբողջությամբ չկերանք, ես սկզբից էլ գիտեի, որ մենք ամբողջությամբ չենք կարող ուտել, բայց հետաքրքիր էր մեզ համար նաև փորձել ես ջան, քանի որ շատ էինք տեսել ու հասկացանք, թե ինչ համի են իրականում։ Իրանք ու ասեմ, որ ահա որ կծու էր, մենք ընդհանուր չկարողացանք շարունակենք ուտելը։ Ու տեսեք, դեռ այսքան մնացել է մեզ մոտ։ Հուսով եմ, թե հետ ձեզ համար նույնպես հետաքրքիր անցավ այս վիդեոն։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել ենք այսքան չմոռանաքներ, լայքեր, անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին և սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք իմ սպասվող վիդեոները։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, stay tuned, կհանդիպենք շատ շուտով։